Շատ վատ բան են հիմա իշխանություններն անում, իրենց բնորոշ է դա, ուզում են տղաներին ներկայացնեն խուլիգաններ, խուժաններ, ընտանիք չհարգող, ընտանիք չսիրող, փողոցային մարդիկ։ Ու անընդհատ այդ կանոնագիրք, կանոնակարգ, ԿԲ-ն որ ստեղծեց իրենց համար, ներքին կանոնակարգ, կանոնագիրք, էթիկայի կանոնագիրք, հա, վարքագծի կանոններ, խոսում են, որ պետք է մերժենք հայհոյանքը, սենց բարձր տեքստեր են արտահայտում ու ես սենց, ճիշտ է, շատ տհաճ է ինձ իրանց լսելը, ես չեմ կարողանում լսել, շատ դեպքերում կարող է կարդամ, մամուլից կարդամ, ինչեր են ասում, ու սենց ասում եմ, մարդկությունն ուր է հասել, որ իրենք դագաղներով եկան իշխանության, զավթեցին իշխանությունը, իրանք հայհոյանքներով, այդ 18 թիվը իմ մոտ այնքան թարմ է, որովհետև ես 18-ից հետո եմ, 19 թվին է իմ բալիկը ծնվել առաջին, որ այդ ամեն ինչից քիչ թե շատ դուրս եմ մնացել, ու իմ հիշողությունն է, որ ասում են, մարդիկ որ թվին գնում են Ամերիկա, այդ տարիքում մնում են իրանք, հիմա ես մնացել եմ 18 թվին ու շատ լավ եմ հիշում իրանց բոլորի հատիկ-հատիկ ով երբ ինչ ա արել։